Բարեց Սասունն ու ողջ աշխարհը հիացավ։ Բարեց Սասունն ու ողջ աշխարհը հասկացավ, որ պարտ չէ սա, այլ մի երկրի հին պարտություն։ Ուր պարտությունն անգամ ունի հպարտություն։ Հասկացան եւ ասացին լուր աշխարհի։ Հալալ է քեզ, Սասուն, բարի, դու դեռ երազ ունես կատարելու, վրեժ ունես պատմությունից դեռ հանելու, բարի, Գասպան դեռ քո ձեռքին է կարոտում, Սասնահողը, Վարու, հերկին է կարոտում, բարի, մինչև ողջ հայերին դու անբարես, եւ այս բարը մասիս լեռան լանջին բարես։